Օրինակ պարոն Դանագյուզյան, քանի օր է արդեն խաթարվել է ձեր աշխատանքը ու ինչ հետևանքներ սա կարող է ունենալ։ Առաջ որ ծեր հարցին պատասխանը դամ, նախ ասեմ, որ մենք որպես Euromotors գազམ་ագերբություն ներկայացնում ենք BMW, Mini Cooper եւ Rolls-Royce։ Mini-ի եւ BMW-ի մեքենաների վաճառք, բայստամասերի եւ սերվիս ծառայություն, իսկ Rolls-Royce-ի վարակային միայն սերվիսի։ Ուրեմն առաջ որ անցնեմ նյութին, ես ուզում եմ մեր զորակցություն հայտնել բարոն Զարուկյանին, իր ընտանիքին, իր դիկնոջ, իր մոր եւ զավակներին։ Միևնույն ժամանակ մենք ունենք որպես Euromotors partnerներ Princess Cars Abu Dhabi-ում, իրենք էլ նույնպես աջակցում են բարոն Զարուկյանի, զորակցում են բարոն Զարուկյանի եւ պատրաստ են դեղական մարմինների եւ իրավական եւ միջազգային ադյանների այս հարցը հետապնդել մինչեւ վերջ։ Հիմա անդրադառնամ ծեր դված հարցին, ուրեմն երկուշաբթի օր անակնկալ ժամը 8-ին լուր ենք ստանում, որ այստեղ եկել են եւ ինչ որ քննչական գործողություններ են գնում։ Գալիս ենք այստեղ մի քանի հոգով, մասնակցում ենք ընդհանուր գործողություններին, մեր մոտից վերցնում են 3 սերվերներ, 19 կոմպյուտերներ, լապտոպ եւ աշխատակիցների, բոլոր աշխատակիցների անձնական մոբայլները։ Եվ անշուշտ իմ անձնական մոբայլս ոչ աշխատանքային, որում մեջ 2 համար կա եւ արկրավում եմ։ Ոչ մեկ պատճառ Euromotors-ը ես կարամ որպես տնօրեն, 10 տարվա տնօրեն ցես վստահեցնել, որ Հայաստանում իր ծավալի մեջ ամենաթափանցիկ եւ արդար գազམ་ագերբություններից մեկն է, որ ներկայացնում է իր հարգերը օրը օրին, աշխատում է լրիվ թափանցիկ համագարկ։ Այնպես որ ոչ մեկ իրավական պատճառ կար գալու եւ փակելու Euromotors-ը։ Բայց ինչպես տեսնում ենք, այս ամբողջը գնում է մի վերնակրի տակ, որովհետև բարձրապես սեփականատերը բարոն Զարուկյանն է, այլ բան ես անձնապես չեմ տեսնում սրա մեջ։ Սա որքանով կվնասի ընկերությանը, ինչ ուժեր կարող են լինել միջազգային գործընկերների կողմից։ Ասեմ ձեզ, մեր մոտ աշխատում է 3 համագարկ, 3 գազམ་ագերբությունների հետ, որը ապահովում են DMS դրությամբ համագարկ աշխատանքային, ուրեմն երբ որ կվերացվին այս սարքերը, սերվերները, մեր լրիվ աշխատանք այսօր խափանված է եւ Mini-ի հետ, եւ BMW-ի հետ, եւ Rolls-Royce-ի հետ։ Մենք չենք կարողանում ոչ մեքենանի պատվերներ տնել, ոչ այլ աշխատանք դանել։ Ասեմ նաեւ, որ մենք հիմա մեր սերվիսում ունենք 17 մեքենա, դարբեր մարդկանց, որ բերել են այստեղ օգտվելու համար մեր սերվիսից։ Դրանց մեքենաները նաև հիմա այստեղ գալանքի տակ են, փաստորեն, այդ մարդիկը մի շաբաթ է չեն կարողանում վերցնել իրենց մեքենաները։ Ունենք չինական դեսպանական մեքենա, Չինաստանի դեսպանական մեքենան, որտեղ կանգնած է ներսը եւ մենք չենք կարողանում անցնել։ Ունենք 20 մեքենաներ, որոնք պատվեր դրված են Գերմանիայում, չենք կարանք մենք այդ մեքենաների օպշններ ավելացնել, որպես կարողանանք մեքենաները բերել։ Ունենք տրեյլերներ, ուր ուղարկված են Գերմանիա, որպեսզի փոխադրեն մեքենաներ, որտեղ վճարումները չեն եղել համագարկի միջոցով, այդ մեքենաները նաև անդեղ են։ Ասեմ մի խոսքով, սենց ասեմ, եթե վաղը առավոտ մեզ վերադարձնեն մեր սերվերները, մենք վերականգնելու համար մեր աշխատանքը առնվազն 15 օրվա պետք ունենք, որպեսզի կարողանանք access-ները ստանալ BMW-ից եւ Mini-ից եւ Rolls-Royce-ից։ Փաստորեն այսօր դարաշրջանի ամենամեծ շորումը, որը Euromotors-ն է, այո, փոքր երկիր ենք, բայց իր ծավալով, իր աշխատանքային մագարտակով Euromotors-ը ունի իր յուրահատուկ տեղը Գերմանիայում մեր պարտներների մոտ։ Եվ այս մեկը ընդհանրապես ոչ թե ասում է միայն Euromotors-ին, նաև Հայաստանի image-ին։ Այսօր ինչ որ կատարվում է, որպես միջազգային բրենդ, այս մոդելությունը, որ ցուցաբերվում է նկատմամբ, այսի իսկապես շատ ծիծաղելի է։ Ես վստահ եմ, որ բոլոր դեսպանատները, բոլոր ռիպորտները օրը օրին
ներկայացնում են իրենց երկրներում եւ Հայաստանի վարկը օրից օր գծվում է, որ այս մագարտակի անարդար որոշումներով միջազգային բրենդներ գասեցվում են։